Արցախում էլեկտրոէներգիայի գազամատակարարման բացակայության պայմաններում մարդիկ հանել են իրենց վառարաններն ու բակերում հարևաններով համատեղ ճաշ են պատրաստում։ Այստեղ երեխաներն իրենց կորցրած մանկությունը փորձում են բակային խաղերում գտնել, իսկ ավակները ցավը սրտներում, լուռ և մտահոգ, օրվա ճաշն են փորձում պատրաստել։ Արդեն 3 օր Արցախում պայքար է բարի զբուն իմաստով ապրելու համար։ Այս պայքարում ամենասարսափելի ճշնամին դարձել է անորոշությունն ու անպատասխան հարցը. Ինչ է լինելու վաղը։ Լաչի քնում։ Այսինչ դժվարությունների հայը հային բախտը այսինչ տրավ։ Հայը այսինչերի միջավա անցկացալ։ Այս պատերազմներն, այս սովը, այս ինգիդան բլոկադան, դա ճիշտ չի։ Սյոտիկի այդ Ղարաբաղցի մասին պիտի մտածին, թա Հայաստանցին, թա Սաղաշխարը։ Արմինե Պետրոսյան, Դավիթ Հակոբյան, Օրլարատվական։